Venus Electronic հանուցրահներում սպասվում են զովացնող զեղչային տեղումներ։ Venus Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք Կուվեյթահայ բարերար Գնեք Հայաստանում արշավի հեղինակ Կիրակոս Գյումջանին։ Բարև ձեզ, պարոն Գյումջան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Գյումջանը Հայաստան այցի շրջանակներում հանդիպումներ է ունեցել Հայաստանի զբոսաշրջության կոմիտեում, Սփյուռքի հանձնակատարի գրասենյակում, կխնդրենք մանրամասներ ներկայացնել հանդիպումներից, և նաև պարոն Գյումջանը կներկայացնի նոր իր նախաձեռնության մասին մանրամասներ, որը կոչվում է Գնեք Հայաստանում, ինչպես նաև կանդրադառնա իր ծրագրերին Հայաստանում, Հայաստանից դուրս և Արցախում։ Խնդրեմ, պարոն Գյումջան, սկսենք ձեր հանդիպումներից, այս անգամ Հայաստան կատարած ձեր այցի նպատակը որն է, ինչ հանդիպումներ եք ունեցել և ինչ պայմանավորվածություններ եք ձեռք բերել։ Նախ և առաջ նյութին անցնելը, ես ձեզի շնորհակալություն դատեմ ցուկ Armenpress գազնագազմ, որ ինձ առիթ տվեք ներկայանալու և իմ գաղափարներս ժողովրդին տարածելու և իմ նպատակներս, որոնք քիչ վերջ պիտի խոսեն անոր մասին, անել տարածելու և միջազգային ացնելու։ Ուրեմն ես իրականության մեջ այս այցելությունից, ինչպես էր ասկեր 4 տարի առաջ, երբ հղացա, մտահղացումը ունեցա գազմելու կամ շինելու և պատրաստելու, քնեցեք Հայաստանին քաղապարը, որ բարունագի իր մեջ հետևյալ կարևոր նյութերը և կարևոր շահերը։ Ուրեմն քնեցեք Հայաստանի կաղապարը մտահղացումը, որ 4 տարի առաջ գոյություն ունեցավ, ուրեմն հետևյալն է։ Հայաստանին ապրանք քննելու սովորությունը, Հայաստանին ապրանք քննելու այդ լավ մշակույթը գուզեմ, որ դարազվի բոլոր հայոց մեջ, որոնք մասնավորապես անոնք, որոնք ուկան և զբոսաշրջության համար Հայաստան գացել են։ Ես միշտ նկատած եմ, ինչպես մեր դունը պատահած է, որ մենք Հայաստան չկալ են, ընդհանրապես դիգինները շուգայի երթալու և Հայաստան կալու պատճառով իրենց քնումներ գնեն և բայսակները գլեցվին Օդար քաղաքի մեջ ձախված ապրանքներով, և Հայաստանին ոչ մեկ բաժին չմնար, և որ գուկան արդեն իսկ ամեն ինչ իրենց հետերնին է, և ոչ մեկ ձևով չեն մասնակցած, որ Հայաստանին քննեն ոչ մեկ ապրանք։ Ես ադոնց նախ գոչ կուղեմ և կխնդրեմ և նույն ժամանակ, որ նկատի ունենան Հայաստանին քննելու այդ կարևոր առավելությունը և իրենց այդ հազարավոր դոլարներով ապրանքները, որ կքննեն և հոսքը բերեն Հայաստան, այլ թողչի շարունակեն այդ ձևը և այլևս որտեղեն ձևը, որ նվազագույն, եթե նույնիսկ բոլոր ապրանքները Հայաստանին չքննեն իրենց պետքերը, զանազան տեսակի կոսմետիկեն սկսյալ երեխաներով հակուստներն սկսյալ, նվերներն սկսյալ, ծերնակներն սկսյալ, զանազան պատճաններ, ես հիմա գրնամ քիչ վերջը պատճառել ադոնք, որ կան և Հայաստանն են և Հայաստանի մեջ ծախսեն իրենց գումարները։ Ադոր առաջին և գարավորակույն օգուտը անշուշտ Հայաստանի մեջ, Հայաստանին համար ֆորեն կորենսի, օդար տրամանիչ ապահովելն է, և բոլոր պետությունները, որոնք զորավոր ռեզերվ ունին ֆորեն կորենսի արժողության, նոնք ավելի զորավոր դիրքերում մեջ են, և իրենց տրամը ավելի գայուն բանի մեջ կմնա, վիճակի մեջ կմնա, և հայրենիքին շատ օգտակար գլա, բացի դագամին այն ինչ օգուտները, որ պիտի ունենա, որոնց մասին դարձյալ, եթե քիչ վերջ առիթ ըլլա կխոսիմ։ Քնեցեք Հայաստանը ինձի համար, իմ ավելի ճիշտ իմ հսաբես գոչված իմ բեյբիս է, ես կուզեմ, որ զարգանա և ուրջանա և մեծնա և իր լավագույն թիրքը և արտոնապերությունը ստանա։ Ես շատ ուրախ եմ այս գաղափարի ծնունդով և կգարձեմ, որ
ժամանակին տասկին շատեր արտարցիալ լիդերիա գլան եւ կնահատեն եւ ճանչնան իմ կապարես որ գսպասեմ ես որ իրականնա կապարը դարձվել եմ վերջ Պարոն Գույմջան, այսինքն այս գաղափարի այս նախաձեռնության նպատակն այն է, որ տնտեսական առումով օգնեք Հայաստանին եւ տեղական արտադրությունը զարգանա, այսինքն եթե Սփյուռքի հայերի շրջանում լայն տարածում ունենա այս մշակույթը, որ Հայաստան այցելելիս ապրանքը նախընտրելի է գնել Հայաստանում, նշանակում է նպատակ ունեք զարգտալ ներսում տնտեսության զարգացմանը, նպաստեք ինչ որ ձևով զարգացմանը։ Շատ ճիշտ կապարդվիկ, ես իրականության մեջ ադիգացեմ ուրի դարպեր ծեմով կպասադրեմ, որ հետևյալն է։ Նայեցեք, եթե շուգայի վրա բոյը մեկ ապրանքի բահանչկը շատանա, ինքնապերաբար այդ վաճարականը, որ ապրանքը գզախե և ապրանքով գոգտվի, ինքնապերաբար բիդի մտածի այլևս, չի շուգային դուրսեն արդասամանին քննելու եւ միան ծախելու համար այլ մի սկսի մտածել որ ինչպես կգնա ինքը արդատրել եւ եթե ինքը արդատրե իր շահը պիտի լա գտնաբադիկ օրինակ որպես վաճառական մեկ շահ երկրորդ որպես արդատրող երկրորդ շահ ասիլա դարսյան իրեն գարկին պիտի պատճառե որ օրինակի համար այդ վաճառականը որ պիտի որ որոշեց այլևս որ արդարության երթա վաճառականությունով միան չի կողանա ուրեմն ինքնապերաբար պիտի հիմնե իրեն համար արդարության ֆաբրիկ եւ այդ ֆաբրիկը ինքնապերաբար պիտի ըլլա որ գործավորներ աշխատին եւ մեխանի կամ մեխանի դասնյակ Ben çemkiler nünis gete mikani hayru ramiyak aşağı gitner gam korzavor ner kan ev at fabriki meç aşkadin. Adi gatar sel bacar bidella bor mer arda kaht baksi yevi da sat nere pohana kor çıkıt nalov irets abakan abavelo amar yete bidi kahten boş aile ve gmanan irets aynen ki meç yev unin artel şahper akbiyor vur fabriki meç ne yevaylan asiga zanazer iren garkin parto tünler bidunena parto asin la parto tünler bidunena vur kakin tanur dündesütünü parsana yev pohana bajaragan getron lalu la ardatragan getron asiga impazatur tünüs serisa sarsumin որ ինչով պիտի գնա օկտագանալ հայրենիքի դնդեսության։ Շատ լավ, հիմա ձեր նախաձեռնության հետ կապված ինչ արձագանքներ կան ձեր հանդիպումների ժամանակ ներկայացրել եք, ենթադրում եմ, որ ձեր նախաձեռնությունը ինչպիսին է արձագանքը։ Այո, ես ըստ սովորության ես կամ ինչպես որ կանիսս գրտնվեսավ, ինչպես անցյալ անգամ դարձյալ եւ որ եկա նույն կաղապարին համար դարազելու ես անտիպեսա այնադերվա կորզագադար հանսնագադար բարոն Մխիթար Հայրաբեդյանի հետ որ դարձյալ իր ժամանակին այնադերն դարպեր անգաման կալուն էր եւ ինձի խոստացավ նույնպես որ օգտակար լա կաղապարի դարազության սական տիշպախտաբար կովիդի հարցը եկավ եւ ամեմատնորով դավրեց եւ ես չգրծա շարունակել ավելի չգրծանք միասին շարունակել եւ արդեն գացությունը փոխվեցավ եւ այլն եւ այլն այսօր շատ վրախության գողջունեմ բարոն Զարե Սինանյանը որ իր գարկին շատ սիրալիր սվով ինձի ընդունեց իր կրասենյակի մեջ եւ երկար խոսեցանք ասպիտի մասին որ իրենալ կաչելրանք եւ ինքնալ խատավարվեցավ կապարով եւ նույնպես խոստացավ որ ինքնալ միջոցներ պնդրե որ լավակույն սվով իմ կապարը զդարածվի որով դեպ իրենք մանավանդ որ սպրկեն եւ որ իրենց կապակցությունները սպրկա հայերուն հետ ավելի զորավոր եւ ավելի ճիշտ դեղնեն իրենք Ուրեմն թե ինչպես պիտի դարածվի իմ կապարս անոնց մեջ այլևս իրենք նախարարությունը գրնա որոշել եւ գրնա լավակույնը ընտրել վստահ եմ։ Ես միևնույն ժամանակ դարձյալ գրնա ասել, որ շնորհակալ եմ Դեգին Անահիտ Ոսկանյանին զբոսաշրջության նախարարության դուլորենների ներկայացուցիչներին, որ դարձյալ նույն ձևով ընդունեց ինձ սիրալիր
եւ լսեց երկար եւ հոստացավ իր կարողության սահմաններում մեջ օգտակարել իմ գաղափարը տարածելու։ Իսկ Սփյուռքում ձեր գաղափարը տարածելու առումով ինչ արձագանքներ կան Քուվեյթում, արաբական այլ երկրներում, վստահ եմ ձեր կապերը կարող եք օգտագործել այս ուղղությամբ, ներկայացրել եք ինչ են, ինչ արձագանքներ ունենք։ Այո, մեր անցյալ շրջանին գրտնաբադիկ ծևով միջոցներով դիմեցինք, որպեսզի գարեգանի չապ օդարներուն հասնի, օդար քաղաքներում էր, սակայն այս մրցանակին ընդհանուր կաղապարը ոչ թե Հայաստանցի հայերուն համար է, այլ անոր տարգետը օդար արդասահմանի սպրկի հայության հասնիլն է նպատակը, որտեղ իրենք են, որ դուրս են պիտի գան, եւ իրենք են, որ իրենք ապրանքը չգնեն։ Ուրեմն ադոր համար մենք մի ան Քուվեյթի մեջ ես առանցինս չէի գնար դարածել, ճիշտ է, որ դարածված է, հոտվածներ կրված իրեն մասին, կովասանքներ եղած են, բոլոր թերթերեն, անպայման բոլոր թերթերը անդրադարձած են Աստակ, Զարտոնք, Արարատ, Բոլիսի մեջ ժամանակ, Մարմարա, բոլոր նա եւ լրատվամիջոցները եւ սոցիալական ցանցերը անդրադարձած են։ Ես ադիգա եմ գրնայում ներ արդասահմանի մեջ եւ ադիգա ըրի եւ բոլորին հաստուցի աշուշ թե հետևանքը ինչ եղավ, թե որ կանով գրցան հետևիլ իմ բահանչկիս կամ իմ պապակիս, այդկա անպայման որ ժամանակին տասին ստատիստիկները գրնան ծծնել։ Շատ լավ, շնորհակալ եմ, վստահ եմ ձեր համագործակցության արդյունքում այս նախաձեռնությունը նոր թափ կունենա։ Այժմ անդրադառնանք ձեր ծրագրերին, գիտեմ, որ հիմնել եք նույնիսկ շնորհալի կրթական մրցանակը Հալեպի եւ Քուվեյթի երկրորդական վարժարանների սաների խրախուսելու համար, պիտի խնդրեմ պատմեք այդ նախաձեռնության մասին։ Իրականում դեպի ներսես շնորհալի մրցանակը որտասալ իմ մտահղացում սեր, իրականում ադյալի իմ երկրորդ բեբիս է, առաջին կնեցեք Հայաստանն է, երկրորդն ալ ներսես շնորհալի մրցանակն է, որ բարեբախտաբար իմ ալմինիս ագնգալածես սպասածես ավելի առաջիմություն կդավ և սկավ կործատրիվիլ ամեն դարի թե Հալեպի և թե Քուվեյթի մեջ։ Ես գողջունեմ բոլոր անձնավորությունները, որոնք մասնակցեցան այս մրցանակի դարաշրջումին, ինչպես հանցինս Հալեպի առաջնորդի սրբազան Մասիսին, որ ուսուցիչներու և դնորիներու հետ միասնապար իմ ծերնարգս կամ իմ խաղապարախոսությունս դարածեցին ամեն դարի մասնավոր դոնագադարությամբ և նույնպես Քուվեյթի մեջ մեր առաջնորդը Ձայրակուն Վարդապետ Հարսուր Պետրոսը, Մանուելյան, որոնք իրենց լավագույն ձևով գործատրության տրին իմ գաղափարիս տարածումը և այսօր մեծ տեր ունի և շարունակվի գոր ամեն դարի և քոհ եմ շատ եղած արդյունքներեն և իրականության մեջ իմ քոհ լալուս բաճարները միմյան մրցանակը լավագույն ձևով դրամատրիվիլը չէ աշակերտներուն, սակայն և միևնույն ժամանակ հիմա այսօր, որ 4-րդ տարին եղավ Հալեպի մեջ և 7-րդ տարին Քուվեյթի մեջ, ուրեմն հետևյալ կարևոր անդրադարձը և հետևյալ կարևոր հետևանք ունեցավ. Իմ լսելովս, որ դպրոցի Հալեպի հայկական դպրոցներուն և նույնիսկ Քուվեյթի դպրոցներուն մեջ ուսումնական միշտ բերելու մակարդակը միջինները ավելցան, ուրեմն ասիկա շատ ուրախանալի լուր մնե, ասել է, որ մրցակցությունը անցավ ոչ թե միան նյութական բաժինը, այլ մրցակցության իսկական ստեղծումը
որ նույն դրոցը որ ժամանակին իրենց հաջողության միջինը որ հետեւյալ օրինակի համար հիմա սկսավ պերսոնալ եւ այդ եսել որ ինչպես որ բադասլանադու անսերեսին մենց դեր ունեցավ մրցանակի ներկայությունը այդ մրցանակը շահելու համար առանցին աշխատան կդանին մեր երիտասարդները եւ իսկապես իրենց նշելուն մակարդակը միջինը Պարսացավ փամը որ ինձ համար շատ ուրախություն կբաճարա եւ կգարձեմ որ մանավան ուսուցչական գազմին եւ դպրոցներու դունդրանության որ իրենց մագարտակը միս արաբ դպրոցներու մագարտակի մեջ պարսացավ եւ սկսավ ավելի բադվապեր եւ ներգայանալի հետևանքներ տեսնել 7 տարիքով ետում 4 տարի հալեկում այո շարունակական է լինելու այս նախաձեռնությունը շուշտ դասված որ երբեք չի դատրի եւ շարունակվի ամեն տարի հավիտյանը սավիտենից իսկ կարող եք թվեր ունենաք ձեզ մոտ թե հիմնադրման օրից մինչ այսօր քանի հոգի արժանացել այս մրցանակին Ուրեմն գոբադայի հետեւյալը բարձ Կումարումով գլա 4 անգամ 3 բանի մեջ արեմի մեջ 7 անգամ 1 որտե 1 աշակերտ է ոն 7 անգամ 1 Կուվեյտի մեջ Այսինքն 20-ից ավելի աշակերտներ ստացել են այս մրցանակը Շատ ավանդ Դուք ինձ համար շատ մեծ ուրախություն կբաճարե իրականության մեջ եւ շնորհավոր եմ մեր աշակերտներ որ հիմա այս տարի Kınıtıyan meçen, derzi mekani öğren kınıtıyan bir yerden halebi aşağı gelinlere. Meker bu öğren kınıtıyan bir yerden, yev hırsam tarsiyal var, nümbes parsır nişer peren, yev mezi vora hasının. Շատ լավ, շնորհակալ եմ։ Դուք նաև աջակցության ծրագրեր ունեք Արցախի հետ կապված, խնդրեմ ձեր պլանները ներկայացրեք, ինչ եք նախատեսում, ինչ մտորումների մեջ եք, ինչ նախաձեռնություններ կան։ Իրականության մեջ ես հիմակ գարձես թե սպասման վիճակի մեջ եմ և մասնավոր գարկատրություն մեջ ունիմ Արցախի հետ կապված, բացի ու հետևիլ, որ նորությունների ինչ լան, որով հետև, այն դպրոցը, որ մենք հորս անունով հիմնեցինք Ղարաբաղի Կաշատաղի Ուրեգան քյուղին մեջ երկրորդական դպրոցը վերանորոգեցինք եւ կորզի լուծեցինք ադիգատիշ բախտաբար հիմա կոնֆլիկտեդ էրիայի մեջ է եւ իմ կոորդինատորս ասպարակեն կամ միասի գրչակցինք եւ գաշխատինք բարոն Քուրքե Մելիքյանն է որ ինձ շատ օգնեց եւ դեր գոգնե որպեսզի Ղարաբաղյան հարցին լավագույն ձեւով օգտագործենք Չեմ գերեմ նոր մեր պլաններում մեջ ինչպես մի դելա որ ինչպես կնանք օգտակարելալ Արցախին եւ Հիմա Արցախը վերականգնման փուլում է ինչ որ հանդիպումներ ունեցել եք նախանշել եք ձեզ համար որ ուղություններով դագավին եթե սխալ սաճիլալու համար դագավին ոչ մեկ տրագան action չենք արած սակայն սպասման բանի մեջ եք վիճակի մեջ եք ինչպես ասի Եվ գարձեմ թե չեն ուշանալ որ սկսեն պրակտիկալ կորդինատորն սկսի կորզնականի անցնել մեկ բառ Կրկին կրթական ոլորտն եք նախատեսում որ ոլորտներով եք հետաքրքրված Հիմնած ապանես կաղապարս որ հոնդեր կորզատրեցինք տպրոցեր Ուրեմն ուսումնական բանի հետ կապված է, ասպարեզին հետ կապված է, եւ այդ ասպարեզին դուրսելելու նպատակ չի գա։ Բացի եթե շնորհական բետկեր ըլլան, անգասկած որ պիտի կորզատրեն գա եւ պիտի գարելի աղածին չապ կրուխանենք։ Շատ լավ, անդրադառնանք ձեր ստեղծագործական գործնեությանը, աշխատանքի այդ հատվածին, գիտեմ, որ արաբական լրատվամիջոցներում Հայկական թեմատիկայով հոդվածներով եք հանդես գալիս, ինչ շեշտադրումներ եք անում, ինչ խնդիր է դա լուծում։ Ես բարեբախտաբար, որ սաբես մոտավորապես 30 տարի առաջ, անդրադարձած եմ, որ մեր հայկական մամուլը, Եվ մեր նույնիսկ ասկային մոդեցումը, այսի բաշտոնական ասկայինը սել գուզեմ, որ ընդարապես տերացած է
մեր հայկական թադերը ներգրավելու արաբ ժողովրդին մանավան մեզի համար որ մենք արաբ ասկի հետ գաբրինք արաբական քաղաքներում մեջ գաբրինք սակայն եւ մեզ պետք է ղաձի չեն կրծած ներգրավել մեր թադը արաբ ժողովրդին ես փորձով գիտեմ որ շատ արաբ բարեկամներ որոնց հետ ապրած եմ դասնյակ տարիներ Եվ որ ոյ մեքսեվով մեր ցեղասպանության կամ մեր տադին հետ կապված մի թերում մասին խոսենք, որ իրենք դեղյակ չեն։ Երբ հետենին գաբրենք, մեջենին ենք, եվ ամեն դարի ցեղասպանության արդիվ հանտեսներ գլան, տասախոսություններ գլան, ասմունքներ գլան, եվ այլ եւ այլ զանազան դեսագի բանասեղություններ կկրվին, սակայն արաբ ժողովուրդը երբ է դեղյակ չէ, այն ինչ որ մոտահած է մեզի։ Ադոր համար ես հանց նարած եմ, անտրատարտանալ ես մեզ, որ ոտեղը բաց թողում մը գա, անտրատարտած եմ, որ ուրեմն ես որ գրնամ արաբերենին դրաբերել, եվ այդ պարկասուզ այդ բանը ունիմ, շնորկու ունիմ, ուրեմն պետք է որ լավակույն ձևը օգտագործեմ իշա մեր տադին։ Եվ սկսած եմ այդ օրվնե, որ որոշում արի հոտվազներ կրել։ Եվ օրինակի համար սկսա նախ արաբ մամուլի մեջ լույս տեսած թրքական տեսագետի կամ թրքական տեսագետի պաշտպանող նյութերու մասին։ Օրինակի համար ապրիլ 24-ի մը արդիվ Նաբադահիլ որ հանգարց թրքական թուրք տեսվանը առաջկա ինչ կսենադոր դեսագետով մը որ իպրտե մեր հայկական ցեղասպանությունը կոյտունչունի եւ թե սուդե եւ այլն եւ այլն ուրեմն այդ տեսակ հոտվազի մը հանդեպ ես եւ արադա լույս կտեսնե արաբ տերտի մեջ ընտարապես պատասխանած եմ եւ ստկած եմ եւ տատրեսած եմ իրեն որ կուսած դե որ սխալե եւ այլն եւ այլն եւ ինձ լույս իմ հոտվազներուս արիտ նվազե որ լույս տեսնե Այսինքն ձեր հոդվածներով հակադարձել եք ժխտողական քաղաքը։ Այո, ես հակադարձել եմ շատ եւ ակտիվեշնացալ սկսած եմ իմ անձնական դեսագիտովս հայկական թագը Ղարաբաղի հարցը եւ հադուկ քիրքը հրադարագած եմ ադոր համար 100 ամյակին արդիվ շատ աշխատանք տարած եմ հայկական թագը եւ Ղարաբաղի մեր տադի տարցալ մեր իրավունքներու մասին հոտվածներ կրել եւ ընդդիմադրել ոյ մեկ դեսագի հագասություն ունող աղբյուրներուն ադիգա իմ տարցալ աշխատանքներս մեկ եղած է ես ունիմ կերդպած որ ընտարաբես տարցալ բատմագան եւ քաղաքական Նուրջ քաղաքական չէ, սակայն ես քաղաքական նյութերով մասին խոսած եմ, մեր պատմությունը ներկայացած եմ, մեր մշակույթը ներկայացած եմ, մեր քաղաքարվեստը ներկայացած եմ և մեր հայկական հարցերը, մեր լավակույն ձևով ներկայացած եմ արաբ և իսլամ ժողովրդին։ Շատ լավ, շնորհակալ եմ, իմ հարցերը սպառվեցին, դուք ավելացնելու բան ունեք։ Ես տարցալ գուզեմ որ իմ բեբիս ինձպես մայր եղողները լան եւ եթե նման կաղապարներ գրնան իրենց կաղակներում մեջ դարաձել գուզեմ որ ադիգը անեն եւ ես բոյեմ եք ծվով եթե գրնամ իրենց նեցուկ գենալ պապակիմ ադիգը անել եւ անշուշտ գագը գալեմ որ մեր հայրենիքը իր այս դժվար վիճակեն գարելի եղածին չապ Արաք եւ ավելի քիչ կինով վերջանա եւ մենք եթե սկսենք մեր վերելքին եւ մեր հայրենիքին արժեքները եւ մեր հայրենիքին կոյուտունը բահելու լավակույն միջոցները գտնենք եւ մտնենք այդ ճամփան որ մեզ է դանի բարգավաճության եւ երջանկության